շարունակել դասակին, շարունակել 101 Ուսումնական կենտրոններից մեկում ընթանում են հրետանավորների պատրաստության հնգամսյա դասընթացներին ներգրաված ժամկետային զինծառայողների ավարտական քննությունները։ Մեկը մյուսին հաջորդելով զինվորները հանձնում են մարտավարամասնագիտական քննությունները, լրացնում են քննադերտիկները, ներկայացնում են զինտեխնիկայի կիրառման հմտությունները։ Լիովին վստահ եմ իմ գիտելիքների վրա, քանի որ սպաների օգնությամբ մենք կարողացել ենք տարբեր պայմաններում, թե գործնական, թե տեսական պայմաններում ուսումնասիրել զենքը, նույնիսկ գործնական հրաձգության ժամանակ մենք տեսանք ակայնտի գործողությունը, ինձ լիովին պատրաստ եմ զգում։ Ստուգող հանձնաժողովը խիստ է, գնահատականները անաչառ։ Բարձր ցուցանիշները կուրսանտները համարում են օրինաչափ, ամիսներ շարունակ հղկել, կատարելագործել են մարտավարամասնագիտական հմտությունները, ձգտել եւ հասել են բաղձալի արդյունքին։ Մանրամասն ամեն ինչ ուսուցանում են, ինչ որ մի սխալ անելու դեպքում միանգամից նկատում են, որ այդ սխալը արդեն մեզ ճիշտն է սովորացնում։ Ճամբարային հավաքներում կատարել ենք մարտական հրաձգություն, արդյունքում ձեռք են բերել վստահություն եւ լիովին պատրաստ եմ իմ հետագա ծառայությանը։ Մեր սպաներն են մեզ շատ օգնել, մեր ընկերներն են շատ օգնել, համել ջանասիրությունը, բնականաբար պատասխանատվությունը, թե մենք ինչ զենքի վրա ենք, մենք ինչ հաստիկ ունենք, թե մենք ինչ պետք է անենք, ինչա մեզանից կախված, ու այդ ամեն ինչը հասկանալով հասել ենք դրան, որ վստահությունը իրոք աշխատասիրությունից է էլի գալիս։ Հաշվարկ ուշադրություն, մարտի։ Անդրադառնալով քննություններին արձանագրված լավ ու գերազանց գնահատականներին, տղաները խոստովանում են, դրա գաղտնիքն ու հիմնական դրդապատճառը հրետանավորի դերի, զորատեսակի նշանակության շուրջ ծառայության ընթացքում ամրապնդված գիտակցումն է։ Կուրսանտների պատրաստությամբ զբաղված կրտսեր հրամանատարները գոհունակությամբ նկատում են, հնգամսյա կրտնաջան աշխատանքը ապարդյուն չի անցել, կուրսանտները կատարյալ տիրապետում են զենքին, լիովին պատրաստ են համալրելու վիճակայությամբ նախորոշված զորամասերը։ Անցած 5 ամիսների ընթացքում բացի մասնագիտական եւ տեխնիկական առումից նաեւ մեր անձնակազմին նորակոչիկներին սովորեցել ենք շարային պատրաստությունից դասապրոցեսներ ենք անցկացել ենք գրակային պատրաստությունից դասապրոցեսներ, ինչպես նաեւ այլ համազորային հասարակական պետական պատրաստությունից այն ինչ ամենը անհրաժեշտ է զինծառայողին իր 2 տարի ծառայության ընթացքում։ Ինչ վերաբերում է ուսումնական գործընթացը արդյունավետ իրականացնելուն, դրա ավարտին բարձր ցուցանիշներ ապահովելուն, ապա Սերժանտ Ավդալյանի խոսքով գաղտնիքը սեփական օրինակով հանդես գալն ու կուրսանտների հետ անհրաժեշտ գիտելիքի, հմտության եւ փորձի փոխանցումն է, այդ թվում նաեւ զրույցների միջոցով։ Դասապրոցեսներին մեծ պատասխանատվությամբ ենք մոտեցել, քանի որ քննությունների արդյունքում նաև կերևա մեր աշխատանքը, թե ինչ աշխատանք ենք իրականացրել եւ արդյոք ամբողջությամբ կարողացել ենք ուսուցանել մեր անձնակազմին եւ ինչ գիտելիքներ են կարողացել նրանց տալ։ Ուսումնական կենտրոնում հանդիպեցինք նաև Շարքային Ավետիսյանին, որը հայրենիքի պաշտպանության համար մղված մարտերի ընթացքում անմահացած սպա հորեղբոր առաքելությունը շարունակելու նպատակով վճռել է հետագա կյանքը կապել հայրենիքի պաշտպանության հետ։ Դիմել եւ որպես պաշտպան հայրենիաց ծրագրի շահառու մոտակա զորակոչից հետո զբաղվելու է ապագա հրետանավորների պատրաստությամբ։ Ուզում եմ սերժանտ դառնալ, որ կարողանամ կրթեմ հաջորդ սերունդներին, ովքեր որ գալիս են, նամանավանդ որ պաշտպանել եմ լինելու, հնարավոր է դասակի հրամանատարի տեղակալ եւ այլն, պետք է ես խելացի լինեմ, որ կարողանամ եկող սերնդին կրթեմ։ Շարունակելով խոսքը Գորը վստահեցնում է, գերազանց է անցնելու ընթացիկ քննությունները, պատրաստ է լավագույնս իրականացնել նաև ապագա հրետանավորների պատրաստության առաքելությունը։ Վստահ եմ, քանզի դա պարտավորեցնող է, մանավանդ եթե դու պարտավոր ես արդեն սովորեցնել, դու պարտավոր ես լավ իմանալ ու ինչքան հնարավոր է ավելի ու ավելի ավելացնես քո իմացած գիտելիքները եւ ավելի։ Ինչ վերաբերում է հրետանավորի մասնագիտությամբ իրականացվելիք հետագա ծառայության ու դրա հանդեպ արկա տրամադրվածությանը, տղաները միակարծիք են, թե հոգեպես եւ թե մասնագիտական առումով պատրաստ են ստացած գիտելիքներն ու հմտությունները ներդնելու բանակի մարտական պատրաստության շարունակական ամրապնդման գործին։ Վստահ եմ, որ ծառայությունս մնացած 1.5 տարին էլ հրաշալի անցնելու, վստահ եմ իմ մասնագիտական գիտելիքների վրա, պատրաստ եմ առաջիկա ծառայությունս լավագույնս իրականացնելու։ Սպայական սերժանտական անձնակազմը մեզ լիովին պատրաստել է այդ գործընթացին եւ արդեն իսկ տեղափոխվելով մեր նախորոշված զորամասեր, մենք կկարողանանք մեզ լիովին ցուցաբերել եւ համոզված եմ, որ կկարողանամ հայրենիքիս արժանապատվորեն ծառայել։ Մերսես Իվանյան, Հայկ Չիլինգարյան, Զինուշ։